Շնորհակալություն։ Ես այս ժամանակահատվածում փորձել եմ նաև գրականություն բավականություն ասիրել։ Ցավոք մեր օրենսդրությունը ոչ բոլոր հասկացություններն են սահմանում, ինչը նաև թույլ չի տալիս, որպեսզի հստակ ժուտ միայն իրավական կարգավորումները կառուցվեն։ Էկոտուրիզմ հասկացությունը ըստ մասնագիտական գրականության ինք կողմից ուսումնասիրված, դա բոլոր տուրիզմային տեսակներն են, որտեղ որ էկոլոգիայի վրա հիմնված առավելությունների մասով է իրականացվում։ Անշուշտ էկոտուրիզմը հիմնական նպատակադրումը այն է, որ օգտվել և օգտագործել էկոմոտեցումները ստանալու այն բավարարվածությունը, որը տուրիզմի տեսքով է, տուրիստը ուզում է ստանալ, դա, չգիտեմ, հաճույքն է որևէ տարածքից օգտվելու, արշավ իրականացնել առանց վնասելու շրջակա միջավայրին և այլ, բայց նաև նույն մասնագիտական գրականության մեջ իմ կողմից ուսումնասիրված էկոտուրիզմը նույնպես գնահատում է որպես հնարավոր ռիսկ պարունակող էկոլոգիայի նկատմամբ, էկոլոգիայի հանդեպ։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ էկոտուրիզմի շրջանակներում ինչպիսի սահմանափակումներ են դնում,